Ռադիո Հայը եւ Պրով Պրոդակշնը ներկայացնում են Բամբիր Երկարատև ընդմիջումից հետո համաշխարհային ճանաչում ունեցող ռոք խումբը հայրենի քաղաքում Հերթական համերգաշարից առաջ երկու բացառիկ ռոք երեկո Արվեստների Ակադեմիայի դալիճում դեկտեմբերի 13-ին եւ 14-ին Դարձեք համերգի մասնակիցը կամ պարզապես նույն օրը, նույն ժամին հետևեք Ռադիո Հայի եթերում։ Տոմսերի համար զանգահարել 099-889-779։ Նախագծի ինֆորմացիոն հովանավոր Ցայք հեռուստաընկերություն։